Մայրողի ուժն է արկայծում մեր սրտերի մեջ։ Սուրբ նախնիների անմահ ոգիները, անպարտելի ուժ, մեզ են զորակցում։ Հայկի անունով իր սերունդը կոչվեց Հայկազունք, իսկ երկիրը Հայկ, Հայաստան։ Երկասուշտա հայքաջերին, որ դեր կանգնեն մայր հողին, նապատակն է ողջայության կերտել հզոր Հայաստան։ Նապատակն է ողջայության կերտել հզոր Հայաստան։ Թե որ հայ ես հայ մնա, օտար երկիր մի գնա, հայրենիք մի մոռանա, թե որ հայ ես հայ մնա, թե որ հայ ես հայ մնա, օտար երկիր մի գնա, հայրենիք մի մոռանա, թե որ հայ ես հայ մնա։ Ջերմակել է մասիսը մեր այս տարավոր մեծ դարդից, այը հոգով ծավ է հաշել, երբ խոսել է մասիսից։ Ջերմակել է մասիսը մեր այս տարավոր մեծ դարդից, այը հոգով ծավ է հաշել, երբ խոսել է մասիսից։ Թե որ հայ ես հայ մնա, օտար երկիր մի գնա, հայրենիք մի մոռանա, թե որ հայ ես հայ մնա, թե որ հայ ես հայ մնա, օտար երկիր մի գնա, հայրենիք մի մոռանա, թե որ հայ ես հայ մնա։ Թե գիտնական թե սորավար հայկա ամեն երկարում, ասված եղի ասկի սատար, որ շուտ կարնան դեպի տում։ Թե գիտնական թե սորավար հայկա ամեն երկարում, ասված եղի ասկի սատար, որ շուտ կարնան դեպի տում։ Թե որ հայ ես հայ մնա, օտար երկիր մի գնա, հայրենիք մի մոռանա, թե որ հայ ես հայ մնա, թե որ հայ ես հայ մնա, օտար երկիր մի գնա, հայրենիք մի մոռանա, թե որ հայ ես հայ մնա։